Ողջույն. Այսօր պատրաստելու ենք հավի մսով եւ սմբուկով շքեղ աննկարագրելի համեղ աղցան։ Այս տոնական տեսքով շքեղ աղցանը այնքան համեղ է, որ սեղանից առաջինը հենց ինքն է վերջանում։ Մինչ կսկսենք պատրաստել, խնդրում եմ բաժանորդագրվեք մեր ալիքին, որտեղ շատ համեղ բաղադրատոմսեր կան։ Ի դեպ, եթե ձեզ առավել հարմար է ռուսերեն լեզուն, ապա բաժանորդագրվեք մեր ալիքի ռուսերեն տարբերակին, որի հղումը ես կթողնեմ տեսանյութի տակ։ Հավի կրծքամիսը լավ խաշում ենք և թելթել ենք անում։ Որպես խորհուրդ նշեմ, որ հավը հարկավոր է օգտագործել առանց կաշվի, լրացուցիչ հորմոններից և վտանգավոր նյութեր ընդունելուց խուսափելու համար, քանի որ հենց կաշվի տակ են ամենամեծ թվով հավաքվում վնասակար նյութերը։ Մասնատված հավի միսը դնում ենք կողքի և վերցնում սմբուկները։ Հեռացնում ենք պոչերը և սկսում ենք կտրատել, ահա այսպիսի, շեղակի մանր ձողերի վերածելով։ Կտրատելուց հետո պետք է լցնենք մաղի մեջ սմբուկները և վրան աղցանենք, որպիսի դառը հյութը դուրս տա։ Այսպես մոտ 20 րոպե կդնենք կողքին։ Գազօջախի վրա թավայի մեջ ձիթայուղ ենք լցնում, տաքանալուց հետո ավելացնում ենք արդեն ջրքանված և դառնությունը դուրս տված սմբուկը և սկսում ենք տապակել։ Ի դեպ, եթե սմբուկը առանց աղանելու տապակեք, ապա ձետ ավելի քիչ կքաշի, ավելի արագ ոսկեգույն կեղև կկապի և տարածքը ավելի քիչ կկեղտոտի։ Տապակելուց հետո խոհանոցային արձերոցիկի վրա ենք լցնում տապակված սմբուկը, որպիսի ավելորդ ձիթայուղը դուրս տա։ Այս աղցանը հնարավոր է շատերին ծանոթ լինի, բայց մեր բաղադրատոմսում, ինչպես միշտ, մի նոր և հետաքրքիր լուծում հաստատ կգտնեք։ Ի դեպ, եթե ձեզ առավել հարմար է ռուսերեն լեզուն, ապա բաժանորդագրվեք մեր ալիքի ռուսերեն տարբերակին, որի հղումը ես կթողնեմ տեսանյութի տակ։ Այժմ պետք է մշակենք գազարը։ Քերիչով անցկացնելուց հետո հարկավոր է աղով տրորել մի փոքր, որպեսզի փափկի գազարը, քանի որ այն ջերմամշակման չեն ենթարկելու։ Գազարը տրորելուց հետո ավելացնում ենք հավի կրծքամսին։ Նրան հաջորդում է տապակված արդեն սառած սմբուկը։ Ցնում ենք կտրատված կանաչին։ Մեկ ատամ սխտորը ճզմում ենք աղցանամանի մեջ։ Մեկ բուրըն կույզը ոչ շատ մանր հենց ձեռքերով կտրատում ենք և ավելացնում աղցանին։ Աղ և սև պղպեղ ենք անում, մայոնեզ կամ թթվասեր ենք լցնում։ Ես լցնում եմ երկուսից էլ, քանի որ այդ կերպ ստացվում է և համեղ, և օգտակար միաժամանակ։ Մի լավ խառնում ենք աղցանը և անցնում զարդարման և մատուցման գեղեցիկ հատվածին։ Պաղպաղակի համար նախատեսված այս գործիքը հիանալի միջոց է աղցանների յուրահատուկ մատուցման համար։ Մատուցման ափսեի մեջ նռան հատիկներ ենք շաղտալիս և այս սարքով 3 կոլոլակ ենք դնում ափսեի մեջ։ Մեկի վրա սև քունջուտ ենք շաղտալիս, մյուսի վրա նուռ կամ ընկույս զարդարման համար։ Դե ինչ, բարի ախորժակ։